Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի գորիսի նստավայրում տեղի ունեցավ Արտակ Բուդաղյանի գործով հերթական դատաքննությունը։ Նիստին ներկայացել են տուժողը Լորետա Բարսեղյանը, Սուրիկ Խաչատրյանի կինը, ամբաստանյալ Արտակ Բուդաղյանը եւ վկաներ Զարզան Նիկողոսյանը, Տրթատ Խաչատրյանը, Կարինե Հարությունյանը։ Դատաքննության ընթացքում Արտակ Բուդաղյանի պաշտպան Հայկ Ալումյանն ընդգծել է, քրեական գործը հարուցվել է հետևյալ փաստի առիթով. Դավիթ Բեկմեկի հասցեում գտնվող առանձնատան դիմացի հատվածում վիճաբանության ընթացքում արձակված գրակոցների հետևանքով ստացած հրազենային վնասվածքով Գորիսի բժշկական կենտրոն են տեղափոխվել նույն քաղաքի բնակիչներ Նիկոլայ Աբրահամյանը, Արտակ Բուդաղյանը, իսկ Ավետիք Բուդաղյանը տեղում սպանվել է։ Այսօր դատարանում քննվում է հենց այս քրեական գործը։ Նախաքննական մարմնի աբսուրդային որոշումների արդյունքում գործը գլխի վար շուռ է եկել, ավելացրել է Հայկ Ալումյանը։ Նախաքննական մարմնի աբսուրդային որոշումների արդյունքում գործը գլխի վար է շուռ եկել։ Երբ որ մարդիկ կան, որոնք որ քրական գործով անցնում են որպես մեղադրյալ, հանկարծ ազատվեցին քրական պատասխանատվությունից, իսկ մարդը, որը որ քրական գործով դիներ դժող, հանկարծ դարձավ մեղադրյալ, դա ամբաստանում։ Քրեական գործով դուժողը ճանաչվել Նիկոլայ Աբրահամյանը, դուժողը հանդիսանում նաև հանգուցյալ Ավետիք Բուդաղյանը, դուժողի իրավահաջորդ Ավետիք Բուդաղյանի հայրը Էմիլ Բուդաղյանը, իրավահաջորդի ներկայացուցիչը հանդիսանում Հայկ Ալումյանը, չկա ընթացակարգ դուժողի կարգավիճակը վերացնելու մասին։ Որ բառն եք ուզում եք օգտագործել, իրոք աբսուրդ է, իրոք անհետեցություն է, որ այս գործում կա մի դուժող, որը որևէ բանից չի դուժել, այն մեղադրանքից, որը քննվում է դատարանում։ Եվ այստեղ դատարանում չգիտեմ քանի օր, քանի ամիս, քանի նիստ տեղի ունենա դատականիստ, բայց այդտեղ դուժող Նիկոլայ Աբրահամյանը պետք է հանդես գա որպես դուժող, չունենալով որոշում, որ նա դուժող է։ Մյուս աբսուրդը, խայտարակ աբսուրդը, հանրահայտ է, որ դուժողի իրավաճորդը հանդես է գալիս դուժողի կողմից, այսինքն նա պետք է կոչվի մեղադրանքի կողմ, ինչ է Բուդաղյան Էմիլը պետք է նստի մեր կողմում և իրավունք ունենա վերաքննիչ բողոք բերել, այնպիսի հարցեր առաջադրել, որ կմեղադրեն իր որդուն, սա իրոք աբսուրդ է։ Դատական նիստի ընթացքում հետազոտվել է հունիսի 1-ին Սուրիկ Խաչատրյանի տան մոտ տեղի ունեցած իրադարձությունների տեսագրությունը։ Առանձին-առանձին ուսումնասիրվել են կադրերը, կողմերը դատանին են ներկայացրել իրենց տեսակետները։ Ավտոմեքենայով Ավետիքը գալիս է, միանգամից ավտոմեքենայի, այսպես ասենք, շուրջական բարով ասած, վրա են տալիս ավտոմեքենային, ավտոմեքենայի դուրը բացում են, քաշքշուկ է սկսվում, և նորից միատել է հեռացում ավտոմեքենան, նորից են երկուսով մոտենում Ավետիքի դռանը, բացում, այն մյուս երեքը, ես մեկ որ նույն ձևի, նույն ոճով գնում են դեպի արդեն Արտակ Բուդաղյանի ավտոմեքենան, ու այդտեղից է, որ կոնֆլիկտը սկսում է թեժանալ։ Ախր տեսնում ենք, որ քաշքշուկ չկա, ենթադրությունով ասել, որ եթե շարժվեցին, ուրեմն քաշքշուկ է, չէ, չի կարելի ասել, եթե շարժվում է մարդը, ուրեմն քաշքշում և հարվածում, ախր հարվածը ունի ինչ-որ մի շարժում, որ տանումա հետ գալիս է։ Հայկ Ալումյանը դատանին միջնորդություն է ներկայացել ուսումնասիրել նաև տեսագրության այն հատվածը, որում Սուրիկ Խաչատրյանը, Զարզան Նիկողոսյանը և Արագած Ղևոնդյանը վերադառնում են ինչ-որ տեղից և խոսակցություն է ծավալվում։ Դատարանը բավարարել է միջնորդությունը, ինչը դժգոհություն է առաջացրել մեղադրող կողմի մոտ։ Իմ օպոնենտը, Ալումյան Հայկը, փորձե անում քննության առարկա դարձնել 2013 թվականի հունիսի 1-ին տեղի ունեցած դեպքերը ամբողջական։ Ինչ անթույլատրել է, որովհետև քրեական դատարության օրենսգրքի 209 հոդվածի առաջին մասով, որով քննությունը կատարվում է միայն ամբաստանյալի նկատմամբ և միայն այն մեղադրանքով, որով որ նրան մեղադրանքի առաջադրում է։ Ես բերեցի օրենքի տարը։ Դուժողի ներկայացուցիչ Ռուբեն Սահակյանը ներկայացրել է միջնորդություն դատավոր Նապոլեոն Օհանյանին ինքնաբացարք հայտնելու մասին, որը մերժվել է։ Ռուբեն Սահակյանը միջնորդություն է ներկայացրել նաև, որպեսզի հաջորդ դատական նիստին հրավիրվի փորձագետ, տեսագրության և ձայնագրության համադրությունը նրա մասնակցությամբ ուսումնասիրելու նպատակով։ Դատարանը բավարարել է միջնորդությունը, հաջորդ դատական նիստը տեղի կունենա հոկտեմբերի 2-ին։